պրոստը շատ իրար սիրելը։ Ինքը իրականում սենց շատ պարզ է հնչում, բայց երբ որ դու պրոյեկտում ես քո օրվա վրա, հա, սենց շատ ինքը պարզ է հնչում, շատ սիրելը։ Բայց երբ որ դու պրոյեկտում ես քո օրվա աջենդայի վրա, այդ քո ասած, ու քո ամեն քայլում դու սեր ես դնում, հա, ինչ որ դու դիմացինից չես ճանաչում ու դու դիմացինից սիրում ես։ Մեր մոտ առաջինը, ոնց է, մարդուն չես ճանաչում, դեռ դիֆոլտ ինքը գալիս է չվստահելը, չէ՞։ Հա, միանշանակ, այդպես։ Ասենք, հա, ասենք դրսում ու այլ երկրներում, ասենք by default վստահում են, որ չեն ճանաչում։ Այսինքն իրանք պետք է ինչ-որ բան անեն, որ չվստահեն։ Հա, որ չսկսեն չվստահել։ Մեր մոտ չէ, by default չեն վստահում, այնքան մինչև ինքը վաստակում է այդ։ Ինչ որտեղ կարող է եւ ճիշտ չի, ըստ քեզ ավելի։ Նայ, կարող է եւ եթե տենց է իհարկե, ճիշտ չի դա։ Դե եթե սա վստահեն իրար, նու եթե սիրեն իրար, ես իմ չգիտեմ։ Հա դե սերը դե միանշանակ, ես նույնիսկ մեկ-մեկ որ ինձ ասում են որ զգացմունքն է որ մարդ կարա ամենաիրականը ապրի իր ամբողջ կյանքի գոյության ընթացքում, ասում եմ մենակ սերն է, որովհետև դու ամեն ինչ անում ես այդ սիրելով, ուզելով, ցանկությամբ ու այդ է շարժիչ ուժն է ամեն ինչի գոյության։ Ու լիքը բաներ է փոխում, քո որոշումներից լիքը բան փոխվում է, երբ որ դու դրանով ես առաջնորդվում, չգիտեմ։ Հետաքրքիր է։ Համ հետաքրքիր է, մի քիչ տխուր դրամատիկ թեմաներ։ Չէ, չէ, ասի, իմ համար օրինակ շատ սենց գունավոր հիմա սենց ինչ-որ բաներ են էլի։ Իմ գլխում սենց հիմա գունավոր ինչ-որ տենց մարդուկներ են թռնում։ Հա, հա, թռվռում են, հա։ Լսի, արի մի հատ ուզում եմ ուղեղի ռազմինկա անենք իրար հետ։ Դավայ։ Ուրեմն մաթեմից հարցեր չես։ Չէ, չէ, չէ։ Ես հիշում եմ, որ դու մաթեմից լավ չէիր։